Պարզապես ցաղկե կոմպոզիցիաները կարծես թե այլևս ակտուալ չեն։ Պուշկինի 15 հասերում այսօր բացվում է Պելինո կոնֆետի խանութ-սրահը, որտեղ ներկայացված են շոկոլադե ցաղկե կոմպոզիցիաներ, ինչպես նաև այլ նվերներ, թե կանանց եւ թե տղամարդկանց համար։ Մի առիթի համար կարելի է օգտագործել յուրահատուկ են բոլորը։ Իմ ընկերոջն էլ եղբորն էլ կնվիրեի օրինակ այն արջուկները, որոնք շատ գեղեցիկ են, տարբեր չափսերի կան, որպես նվեր մատուցելու համար։ Իմ կարծիքով յուրաքանչյուր աղջիկը ավելի հաճելի կլինի ստանդարտներից դուրս եւ ստանդարտներից տարբերվող այսպիսի օրինակ կոմպոզիցիա նվեր ստանալ եւ տղաների խորհուրդ եմ տալիս։ Սա էլ եմ շատ հավանում։ Սա համ տղաներին կարելի է նվիրել, համ ինչպես նաև զատիկի տոներին, ինձ թվում է տեսել խաղող է ինչ-որ։ Շնորհավորում եմ բոլորիս խանութի բացման կապակցությամբ եւ կարծում եմ, որ յուրաքանչյուրների ճաշակին եւ հնարավորության համապատասխան կարող է կոմպոզիցիա ընտրել։ Մագազին Կոնֆետի Պելինո представляет всемирно известный бренд итальянского предпринимателя Марио Пелино и занимает своё значимое место на международном рынке шоколада. У нас есть композиции цветочные на все случаи жизни, для всех возрастов и на любой вкус. Хочу ваше внимание остановить на этом оригинальном нестандартном букетике. Вы отгадаете, это чей букет? Конечно, букет невесты. Любая невеста придет в восторг от этого очаровательного цветочного букета, который также из шоколадных конфет Пелино. У нас не только готовые композиции, мы работаем под заказ. Мы с радостью и удовольствием ждем вас у нас в магазине конфетти Пелино. Приходите. Мы ներկայացնում ենք շոկոլադե կոնֆետի Մարիո Պելինո իտալական բրենդը Հայաստանում։ Կանցրամ ներկայացված են Հայաստանում նախադեպը չունեցող ծաղկի եւ շոկոլադե կոմպոզիցիաներ, ինչպես նաեւ բելգիական եւ ֆրանսիական այլ հայտնի բրենդներ։ Սիրով սպասում ենք Պուշկին 15-ը հասցեն։